Merhaba olsun. Sıkızı biz Türkiye'yiz. Gişesi Kani Oranması. Aysim Atkans. İmno! Sevgili Cennet Savaşı'ndır. Amen Mar, Amen Atari, Amen Bog. Ve onu bazayın yerek nakam Եվ երրորդը դա բարենպաստ համերաշխ միջավայրն է, որտեղ կարելի ապրել եւ կարողանալ։ Սա է, չեմ մարդիկ ինչ ուզում։ Անվտանգ գնի, ուտելու հաց ունենա, դաստերակելու երեխեքի դաստերակելու հնարավորություն ունենա եւ համերաշխ տեղ ապրի, ամեն օր ինչ-որ բաներ լինի շինը։ Հիմա ես ուզում եմ հարցնեմ ձեզանից։ Այդ երեքից որ մեկն եք այսօր դուք տեսնում Հայաստանի Հանրապետությունը։ Ոչ մեկը։ Ոչ երկիրն է անվտանգ, ոչ աշխատելու եւ աշխատանքի դիմաց արժանապատիվ վարձատրություն ստանալու հնարավորությունը կա, շատերի համար չկա, շատերի համար ոչ էլ համերաշխ երկու մեկ ապրում։ Երկիրը բաժանված է սևերի, սպիտակների, հրդերի, նորերի եւ այլն։ Հա, բոլորս գիտենք։ Ըստ էության սովորաբար նույնիսկ երբ որ խաթարված է լինում այս երեք բազային պահանջարկներից գոնե մեկը, իշխանություն է փոխվում։ Այդ անվտանգությունը խախտվում է արդեն առիթը արտահերթ ընտրությունների եւ փոփոխությունների համար։ Տնտեսական ճգնաժամը ինքը իրենով միայն ինքը արդեն բերում է սովորաբար իշխանապողության։ Ներքին ներքահայկական ճգնաժամը սովորաբար անցկացվում է իշխանապողության արտահերթ ընտրություններով։ Հիմա մենք ունենք երեքը միասին։ Երեքը միասին եւ այս պարագայով այն քաղաքական ուժը, որը ուղղակի պատասխանատու է այս ամենի համար, դեր հույս ունի, որ ինքը կարող է ստանալ ժողովրդիքը։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր իշխանություն կարող է գալ ամեն ինչ ավիրել եւ հույս ունենալ, որ ես կարող եմ շարունակել մնալ իրենց աթոռներին։ Հիմա մենք պատրաստ ենք սա հանդուրժի։ Եվ մեր նպատակը սա է, այս ինք կոնկրետ անձամբ այս պայքարի մեջ մտնելու նպատակը հետևյալն է. Այս մարդիկ ուղղակի քանդեցին, ավերեցին իմ կյանքի գործը։ Տպավորությունը այնպիսին է, որ ոնց որ իզուր ես ապրել, ոնց որ ինչ-որ բան կառուցել ես, անընդհատ ինչ-որ կենսագրությունը, իմ կենսագրությունը անբաժան է մեր արցախյան ազատամարտի հետ, ուղղակի անբաժան է։ Սենց ոնց որ այսպես ենք, կենսագրությունը սու արցախի ազատագրական այլ շարժման պատմությունը այսպես է։ Հիմա քանդեցին, պոկեցին, ավիրեցին եւ իմ համար սա նաեւ մի խնդիր է, որը իրավունք չտալիս ինձ, իմ նման մարդկանց, այն մարդկանց, որոնք միգուցե տարիքով մասնակից չեն եղել, բայց դաստիարակվել են այդ ամեն ինչի վրա, այդ ոգով։ Մենք չենք կարող մի կողմ քաշվել եւ ասել, այս մարդիկ ոչ միայն մեր արժանապատվությունը մեզանից տարան, բայց նաեւ քայքայեցին, խաթարեցին բազայի պահանջները յուրաքանչյուր մարդու, յուրաքանչյուր ընտանիքի համար։ Մեր նպատակը սա է։ Ով է այս ամենի համար պատասխանատու եւ մեղավորը, կարծում եմ, բոլորս գիտենք։
Եվ այդ սաղ այդ կրուցիտները բանը սրան նրա վրա գցել է հների վրա, ինչ որ իրեն հարիֆի տեղ դնել, չգիտեմ, եւ այլ եւ այլ օրեկա մի բան ասել, ուղղակի փորձ հերթական անգամ մոլորացնել մեր հասարակությանը եւ փորձը յուրաքանչյուր գնով մնալ աթոռին։ Մենք տեսնում ենք ինչ ճնշումներ են փորձում իրականացնել, մենք տեսնում ենք ինչ ծավալի վարչական ռեսուրս է կիրառվում։ Գիտեք, առաջ էլ էր կիրառում վարչական ռեսուրսը, բայց սրանք սենց մի քիչ ուրիշ եռանդով են էլ սենց։ Էդ չտեսի, չտեսի պես սենց։ Ոնց որ մարդ կա է, որ ինչ որ, չգիտեմ, ինչ որ ժամանակ կարող ասոված ամանասել, թե ինչ արել, հետո մի սեղան ատեսում է, սաղ կյանքա ընթատ է սեղանի վրա աչկեր է, դու շարժ ուտել ու ձևներ ավորիշ դարման, հիմա սրանք է։ Բայց մեկ